որպես բեմականացում ասում է, որ հանրությունը փորձում է շեղել 15 զինվորի ողբերգական մահից եւ այլ իրադարձություններից եւ ըստերության Եվ օրինակ 71 զորամասը օտարողները այսօր Սերյան Ուանյանին մեղադրում են 1 զորամասը վաճառելու մեջ։ Նաև բանակը քանդողներն են մեղադրում Սերյան Ուանյանին։ Ես շատ ցավում եմ, որ այս նիստը փակ էր, որովհետև այն ինչի մասին մենք նոր խոսում էինք, եւ պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո շատ հաճախ հնչած թեմաները, ասենց ասեմ, շատ հետաքրքիր պատասխաններ գտան այստեղ եւ ցավով եմ մոտենում ընդդիմության այդ արձագանքին, որովհետև ես չեմ կարծում, որ ընդդիմության որևիցե գործողություն իրենց վերջին ակցիաներից հետո կարող է Հայաստանի Հանրապետության ժողովրդին որևիցե բանից շեղել։ Իրանք գերագնահատում են իրենց դերը հայաստանյան քաղաքական դաշտում, գերագնահատում են, եւ իրենց քաղաքական գործունեությունը հենված է զուտ սահմանին տեղի ունեցող հարցակումների եւ որևիցե թշնամու կողմից արված քայլերի վրա, դիվիդենդներ եւ օրակարգեր ձևավորելու վրա, եւ կարող եմ իրենց հանգստացնել, իրենք չեն կարող որևիցե իրանց, եթե բոլորին էլ ձերբակալեն, որևիցե ձևով հիմնական օրակարգերից, հիմնական խնդիրներից Հայաստանի Հանրապետության ժողովրդը չի շեղվի, թող իրենց չգերագնահատի։ Սուրեն Պապիկյանի նկատմամբ ինչու քրեական գործ չի արվում, նույն օրինակ 71 զորամաս օտարելու, այդ թվում Արշակունյաց փողոցայի վրա գտնվող։ Շնորհակալ եմ, եթե հանցակազմ լինի բոլորի վրա, լինի Սուրեն Պապիկյանը, Ալեն Սիմոնյանը, որևիցե մեկը, քրեական գործ կհարուցվի։ Ես ազգային ժողովի նախագահ եմ, ես դուք տեղյակ եք, որ ազգային ժողովի նախագահ քրեական գործ եւ հանցակազմ չի գտնում։ Իշխանությունը քաղաքական, ես հասկանում եմ, որ դուք սովորել եք, որ իշխանությունը քաղաքական խառնվում է քրեական գործերի մեջ, հանցակազմներ է գտնում, բայց ձեր հարցը առնվազն կամ ոչ պրոֆեսիոնալ է, որովհետեւ դուք բաց եք թողում այն բանը, որ ազգային ժողովի պատգամավորները քրեական գործ չեն հարուցում եւ հանցակազմ չեն գտնում, կամ միտումնալու։ Ես պատասխանեմ նկատի ունեմ։ Դատախազությունը իմը չի։ Դատախազը եղել է Նիկոլ Փաշինյանի։ Դատախազությունը իմը չի։ Իմ ասում եմ, որ նրա հրահանգով է։ Բոլորն են ինչ որտեղ աշխատել են, մենք իրար հետ, մենք շատ մարդկանց հետ նույն իրավաբանական ֆակուլտետում ենք դիմադրել։ Վերջ, ես պատասխանեցի։ Միանշանակ չի եղել տեսակետը, որ այսօր այս նիստը կայանա։ Ոչ ճիշտ չի։ Ոչ ճիշտ չի։ Միանշանակ օգնում է եղել։ Ձեզ քննադատում եմ, որ այս արտաքին մարտահրավերներով լի ժամանակաշրջանում, այդ վարթագույն շրջանում ճիշտ ներքին պարապտումն է գործում, ինչու՞ է դա։ Մենք նաև նախ ես չեմ համարում, որ Սերյան Օհանյանին թույլտվություն տալը, որ քրեական գործը շարունակվի, իսկ դա է տեղի ունենում, որտեվ շատ կարևոր է, որ մարդկանց մոտ տպավորություն չլինի, որ ստեղ դատավարություն է տեղի ունենում։ Ընդհանրապես ազգային ժողովը թույլ է տալիս կամ թույլ կտա, չգիտեմ դեռ, որպեսզի քրեական գործը շարունակվի։ Ինչ վերաբերում է հարցը, մենք նորից կկրկնենք։ Ներողություն եմ խնդրում, նորից չեմ համարում, որ դա ներքին պարակտումը, մեզ ավելի շատ մեղադրում են երկաթե մանդատը չիրագործելու, բան լինելու, ասենք թավշյա եւ բան լինելու մեջ, այդ մեղադրանքները հուսով նույնպես լսել եք եւ նորից եմ ասում, գերագնահատում եք, այսինքն հիմա ժողովուրդը այլալված դուրս է գալու փողոց, ասելու է, ես ինչի՞ եք պարակտում, Սերյան Օհանյանի նկատմամբ քրեական գործ եք հարուցել, ընդհակառակը Սերյան Օհանյանը այսօր չգալով եւ չստորագրելով վաղեմության հետ կապված շատ ճիշտ քայլ է անում, նա ուզում է ցույց տա, որ ինքը նույնիսկ դատավարության պարագայում կարող է ապացուցել, որ ինքը ազնիվ, արդար աշխատակից է եղել, եւ այս առումով մենք ոչ թե պարակտում ենք, եթե դրամաբանությամբ գնամ, այլ օգնում ենք պարոն Օհանյան։ Պարոն Սիմոնյան, ի՞նչ դիշ գորոշում ունի ԿՊ խմբաշտությունը։ Երևանը շարժավորվեց Լավրովի հայտարարության ասպասելի էր ընդհանրապես ռազմավարական դաշնակցի կողմից նման հայտարարություն։ Գիտեք, գործընկերոջ հարցազրույց տալով մի փոքր անդրադարձ եմ կատարել։ Արձագանք, ի՞նչ արձագանք ենք, ասենք, որ ամեն ինչ այնպես է, ինչը, որ մենք մշտապես ասել ենք եւ մեզ մեղադրել են, ասել են, չէ, իրականում տենց չի, իրականում մոռացել եք, որ եկել էին ստեղ մեր գործընկերները ռուս պատգամավորի հետ կապված, մի ամբողջ չէին գալիս նիստերին Հայաստանի Հանրապետության
օրենսդրությունը փոփոխության սահմանական դատարանի դատավոր ընտրելու, բայց եկել էին նիստին մասնակցում էին եւ պաշտպանում էին, ինչ արձագանք են։ Կարծում եմ ամեն ինչ պարզ է եւ գործընթացը, որին որ կարծում եմ պետք էլ չի հիմա խանգարել, որովհետեւ նոր բան չի հնչել ծառումով մեր համար։ Ֆասնում են հարցը։ Վերջերս ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար աշխատանքից ազատվեց, որ նաև ֆերմերներին ՀՀՄ-ն այն ամենի ֆոնին, երբ որ մամուլը գրում էր, որ պատգամավորի ուսումնականները ոչ փոխկապակցված չեն, պարոն Արիբեկյանի գործից ազատվելու որոշումը կայացվել է դեկտեմբեր ամսին, որի ինքը տեղյակ է։ Եվ կարող է պետք չէ բացահայտեմ, ավելի ես արդեն պատասխանել եմ։ Սա ձեր դեմ արշավ չէ, պարոն Սիմոնյան, ձեր ընկերոջը հանել տվեցին պաշտոնից։ Որևիցե մեկը, որևիցե մի ընկերոջ այդ տրամաբանությամբ գործի չի ընդունում, որպեսի գործից ազատի իր ընկերոջը կամ աշխատակցին։ Ես արդեն ձեզ ասացի, դեկտեմբեր ամսին որոշում է կայացվել, դրա հիմնական պատճառներից մեկը նաև նա, մի ընդհատեք, նաև նաև, որ պարոն Արբեկյանը ցանկությունների մասնավոր դաշտում շարունակ։ Բայց ինքը մասնավոր դաշտից է տեղափոխվել այստեղ։ Հիմա հետ է ուզում գնալ։ Որոշումը դեռևս դեկտեմբերին է եղել, բայց ընդհանրապես երշապատներ առաջ, երբ որ դրական միջոցներից մեկը հարցեր ուղղել Արբեկյանին, ասել է, որ նման խոսակցություն չկա ու միայն ինչ հարցը կասեք, գերեք էլ այդ հարցը տվեցին, հպավորությունն է, որ ես ձեր ներեց կարող եմ։ Հա, բայց դա ինչ կարող է։ Հա, ես չեմ։ Նատանին Հակոնյանի օգնական ասում է, որ կարողացել է մտածել, որ խառնակցություն մտցնի խմբակցությունում եւ ինչ մարդու հանել դա։ Օգնականները, մեր թիմի անդամներ են, օգնականները, պատգամավորները, մի փորձեք սեպ խրել, այդ հոդվածների շարանը, այդ թեման ինչ որ մեծացնել, սարքել, դարակալ։ Իրենք են գրություն ուղարկել Մալբրի համակարգ, պարոն Սիմոնյան։ Բոլոր տեսել են։ Ես կարծում եմ թեման արդեն սպառված է, այլ հարցեր կան։ Բայց առաջի հարցը, այստեղ ձեր դեմ արշավ։ Ներողություն։ Վերադառնանք այս հարցին։ Սերան Օհանյանը նույն Մամեր Գրիգորյանն է, հայրենիքի հերոսը։ Կարող ենք կարծել, որ այսօր Մամեր Գրիգորյան օպերացիայի կրկնությունն է, հայրենիքի հերոսից մենք ստանում ենք թալանչի ու հանցագործ։ Եվ լրացնող հարց, դուք ձեր իշխանության մեջ ունեք հայրենիքի հերոս։ Ես ներողություն եմ խնդրում, ես ձեր հարցը չհասկացա։ Հերոսը մի քիչ չիչացեք, որ մենք այդ օպերացիայի կրկնությունը։ Ես չեմ հասկանում, օպերացիա ասելով ինչի նկատի ունի։ Հայրենիքի հերոսից ստանալու ոչ թալանչի ու հանցագործ։ Ես կրկին չեմ հասկանում, ինչ աշխատում օպերացիա։ Չէ, բարձ չեք հարցում։ Իշխանությունը օպերացիաներ չի իրականացնում։ Ինչ վերաբերում է Մամվել Գրիգորյանին, դատարանում գործ կա եւ ես չեմ կարծում, որ ես պետք է մեկնաբանություններ անեմ, առավելևս որ Մամվել Գրիգորյանը ողջ չէ այլևս։ Իսկ ինչ վերաբերում է մնացածին, ես ներեգություն եմ խնդրում, եթե ինչ որ մեկը ուսադիր ունի կամ իր հայատերերը կամ իրան հրաման տվողները իրեն տարբեր կոչումներ են տվել, դա չի նշանակում, որ իրենք օրենքի առաջ հավասար չեն։ Բոլորս, այդ թվում դուք, ես հավասար ենք օրենքի առաջ։ Իսկ հայրենիքի հերոսը հասկացա։ Մեր գործընկերը այլ հարցեր է։ Ես կարծում եմ այդ գնահատականը պետք է ժողովուրդը տա, եւ դա ժամանակի հարց է։ Իսկ մնացածը հաճախ ուրճացված եւ կենացների մակարդակի հասցված իրականություն։ Ես ձեզ հուշեմ, դուք ունեք ազգային հերոս, որ բանտում եք։ Գևան Մանուկյանը անդրադառնալով, կարծում եմ եկել է ժամանակ իրան զրկելու եւ վերանայելու ազգային հերոս տալու ընդհանուր առմամբ ինստիտուտը, եւ հասկանանք, թե արդյոք այն մարդիկ, ովքեր որ հետագայում դատավճիր կլինի, իրանք պետք է շարունակել մնա։ Ես կարծում եմ, եթե օրինական ուժի մեջ մտած դատավճիր կլինի, այդ մարդիկ չպետք է։ Ոշմանել եք դրա համար։ Գեղամ Մանուկյանը խոսելով այս գործընթացների մասին ասել էր, որ Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ 71 զորամաս է դրվել վաճառքի, Ստալիչնի պոլկը եւս, այդ մասին բարձրաձայնել էր նաեւ Տիգրան Աբրահամյանը, դուք խոսում եք երկաթե մանդատի կիրառման մասին։ Հիմա երկաթե մանդատ Նիկոլ Փաշինյանի, Պապիկյանի նկատմամբ պետք է կիրառել։ Ինչ ասում, պետք է կիրառել։ Ներողություն, նախ եւ առաջ նորելի հնչեց այդ բանը։ Խոսքը միայն չի վերաբերվում նրան, որ զորամասը վաճառվել է։ Խոսքը վերաբերվում է նրան, թե ինչ պայմաններով է վաճառվել, ում է վաճառվել, ինչ գնով է վաճառվել, հետո այդ գումարը ինչ է արվել։ Գիտեք ինչ, պետությունը կարող է, հիմա մենք էլ կարող ենք հին ինչ որ գույք ունենանք, օրինակ ուղարկենք ինչ որ գյուղ կամ վաճառենք օտարը, բայց այլ հարց է, երբ որ դու զորամասը վաճառում ես
X ցածր գնով, հետո տանում ես շատ ավելի թանկ, գրավադրում ես դա այն բանկում, եւ այդ գումարները ուղում ես անձնական ինչ որ բաների։ Եկեք առանջատենք հարցը, ինչ 71 զորամաս։ Է հա, կարողա շատ ավելի ուրիշ բաներ էլ մենք օտարենք, որոնք էլ բանի պիտանի չի։ Եղել են դեպքեր, որ ինչ որ երկրներ ներողություն, դե հիմա կոնկրետ ուզում եք մտնենք ինչ որ խոսակցության մեջ, որը որ ժամեր կպահանջի։ Հասկանում եմ, հարցը լավ է հնչում, բայց տակը բովանդակություն չկա, ես էլ բովանդակային պատասխան չեմ տա, որովհետև պետք է նստենք ժամերով խոսանք այդ որ հոդվածը եւ այլն։ Մի արեք այդ բանը չի ստացվել իմ հետ, այլ հարց։ Հարցի մոլի մի ռոպե հրապարակն է հարց։